Գևորգ Պետրոսյան։ Շնորհակալ եմ։ Հարգելի պարոն Հովակիմյան, խնդրում եմ իսկապես ըստ էության հարցերին տալ կոնկրետ պատասխան։ Ես չեմ շեղվի թեմայից, ում ծանոթն ա եղել, ում վերածնունդն ա եղել։ Հարց առաջին։ Դուք որ ասում եք, անհավասար պայմաններում են աշխատում սամանդրական դատարանի անդամները, որովհետև մեկը պետք է պաշտոնաբարի միջև 70 տարին, մյուսը ասենք ենթադրենք 12 տարի։ Խնդրում եմ կոնկրետ իրավաբանական պատասխան։ Որևէ տարբերություն կա սամանդրական դատարանի անդամների լիազորությունների եւ գործունեության երաշխիքների միջև, նրանց գործառույթների միջև, ելնելով նրանից, թե որը քանի տարի, որովհետեւ այդ նույն տրամաբանությամբ կարող ենք ասել, որ վճռապեք դատարանի դատավորներից մեկին մնացել է թոշակի, ասենք 10 տարի, մյուսին 7 տարի, որ նրանք անհավասար վիճակում են։ Առաջին հարցը դա, երկրորդը։ Եթե այստեղ խոսվում է սամանդրական դատարանի անդամների լեգիտիմ չլնելու մասին, բայց այդ ոչ լեգիտիմ սամանդրական դատարանի անդամներին այդ ինչի է, ո՞ր կանոնով էիք դուք արտոնյալ պայմաններով թոշակի ուղարկում վաղաժամ։ Երրորդ հարցը, որ ասում եք սամանդրական դատարանի անդամների վրա ճնշում է գործադրվել, ես իհարկե հարգելով ձեզ եւ ընդհանրապես ին բոլոր գործընկերների ասացին վերաբերելով հավաստիության կանխավարկածով, բայց խնդրում եմ, որպեսզի հանրության համար որոշակյություն լինի, մենք կարող ենք ասել կոնկրետ որ դատավորի նկատմամբ կամ որ անդամի նկատմամբ ով եւ ինչպիսի ճնշում է գործադրել։ Եվ վերջում չորրորդ հարցը, խնդրում եմ պատասխանեք, որպեսզի մեր հարգարժան ազգաբնակության համար պարզ լինի, մեր լրատվական դաշտի համար պարզ լինի, կոնկրետ ինչ նախագիծ եք դուք առաջարկում դնել ժողովրդական համաժողովրդական քվեարկության։ Կոնկրետ ինչ նախագիծ, որտեղ ես պայն փաստորեն մենք այդպիսի նախագիծ չունենք մեր ձեռքի տակ։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Պետրոսյան, ես ցավում եմ, որ դուք միստին եկել եք առանց նախագծի ծանոթան, որտեղ նախագծի ազգային ժողովի կայքում դրված է։ Ես կարող եմ ընթերցել ձեզ համար։ Հայաստանի Հանրապետության Սահմանության փոփոխություններ։ Հոդված 1։ 1995 թվականի հուլիսի 5-ի Հայաստանի Հանրապետության Սահմանության 215 թվականի դեկտեմբերի 6-ի փոփոխություններով 213 հոդվածը շահադրել նոր խմբագրությամբ։ Հոդված 213 Սահմանադրական դատարանի անդամների եւ նախագահի պաշտոնավարումը։ Մինչև Սահմանության 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը նշանակված Սահմանադրական դատարանի նախագահի եւ անդամների պաշտոնավարումը դադարում է։ Կետ 2. Սահմանադրական դատարանի դատավորների թափուր տեղերի համար առաջադրումները կատարվում են հաջորդաբար կառավարություն, հանրապետության նախագահ, դատավորների ընդհանուր ժողով, սույն հոդվածի առաջին մասի հիման վրա, մինչև Սահմանության 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը նշանակված Սահմանադրական դատարանի նախագահի եւ անդամների լիազորությունները համարվում են դադարած, իսկ առաջադրված թափուր տեղերի համարելու ժամկետները եւ այլ մանրամասները սահմանում են Սահմանադրական դատարանի մասին օրենքով նախատեսված կարգով, նշանակված կարգը նախատեսող սահմանադրական օրենքի փոփոխությունները ընդունվում են եւ ուժի մեջ են մտնում սույն հոդվածի ուժի մեջ մտնելուց հետո երկամսյա ժամկետում։ Սույն սահմանադրական փոփոխությունը ուժի մեջ են մտնում պաշտոնական հրապարակման հաջորդ օրվանից։ Սա նախագիծ է։ Ինչ ասում եք անհավասար պայմաններ, ասենք ինչ անհավասար պայմաններ կա։ Պարոն Պետրոսյան, ես իմ ամենա, այսպես ենք, առանցքային բանը, որ անդադ կրկնում է, դա այն է, որ այս սահմանադրական դատարանը կազմավորված չէ 2015 թվականի սահմանության 7-րդ գլխին համաձայն։ Այսինքն մենք այսօր չունենք 2015 թվականի խմբագրությամբ սահմանադրության 7-րդ գլխին համապատասխան սահմանադրական դատարան։ Եվ եթե իրավիճակ մնա այսպիսին, մենք այդպիսի սահմանադրական դատարան առաջիկա 15 տարիներին չենք ունենալու։ Ըստ էության մարդիկ, այն մարդիկ, ովքեր որ այդ կարգ, այսպես ենք, այդ 7-րդ գլուխը, այդ տեքստերը, այդ ամեն ինչ ճանաչ մշակել են, վերել են խորհրդարան, իրենք էլ ընդունել են։ Իրենք ամեն ինչ արել են, որպեսզի այդ 7-րդ գլխին համաուղ սահմանադրական դատարան մենք չունենանք։ Սա է խնդիրը։ Հիմնական առանցքը սա է, որ մենք ի վերջո պիտի ապահովենք, որպեսզի մեր սահմանության 7-րդ գլխին համաձայն սահմանադրական դատարան ունենանք։ Դուք մեկ արձագանք։ Ինչու՞։ Լավ, արձագանք։ Լավ, ունեք 8 վայր։ Լավ, արդեն սպասեք, արձագանք է պարոն Պետրոսյան։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Հովակիմյան, հարգելով ձեզ, բայց պետքա մի բան ասեմ։
Ես այդ մարդը չեմ, որ առանց տեքստին ծանոթանալու մտնեմ դալիջ, դա նույնքան հավասարազոր է, որքան զինվոր առանց ինքնաձիգի դուրս գա հակառակորդի դեմ։ Դա ճիշտ չէ ասել։ Այնուամենայնիվ հարցերից որևէ հարցին, կտամ, որևէ հարցից կներեք, բայց դուք կոնկրետ պատասխան չտվեցիք, հիմա իմ մոտ ուրիշ հարց առաջացավ։ 2015 թվականին դուք եղել եք լրագրող։ Այս ամեն ինչը, եթե դուք հիմա անկալում եք այնպես, ինչպես նախկինում եք անկալել, որպես լրագրող, որևէ հրապարակմամբ դուք այդ ժամանակ անդրադարձել եք սահմանադրական դատարանի կազմավորման օրինականությանը։ Եթե այո, խնդրեմ կոնկրետ ասնել։ Իսկ իմ հարցը այնուամենայնիվ 4 հարցեր մնաց անպատասխան։ Մենակ մենք հասկացանք, որ փաստորեն դուք հանրաքվեի եք դնում այս վերջին տարբերակը, որը դուք կարդացիք թղթի վրա։ Ճիշտ հասկացանք։ Այո։ Համբետոսյան, մի ուղում 2015 թվականին ես այլևս լրագրող չէ, ես ժողովրդ օրաթերթի փոխխմբագիրն էի։ Այսինքն ես այլևս թերթ էի խմբագրում, այսինքն որպեսզի դուք նաև իմ գործունեությանը ծանոթ լինեք, պիտի թերթեք 2015 թվականին ժողովրդ օրաթերթի համարները, ու հաստատ այնտեղ դուք բազմաթիվ հրապարակումներ կգտնեք այդ ձեր հարցին պատասխանը, ես ձեզ դա հավաստի ասնում եմ, այնտեղ բազմաթիվ խմբագրականներ կգտնեք, առաջնորդողներ կգտնեք այդ թեմայով, թե ինչպես են մարդիկ ժամանակությունը, այսպես ասենք, իրենց հակով ձևում։ Արտոնյալ պայմանների հետ կապված, պարոն Պետրոսյան, ես ուղղակի իմ ելույթում դրան հստակ անդրադարձա, այսինքն կառավարության, որ դուք ասում եք արտոնյալ պայմանն է, չէ՞, Վաղաժամ Կենսաթոշակին, ես դա այդպես չեմ երբեք այդպես գնահատի, դա պարզված ձեռք էր սահմանադրական դատարանի անդամներին, իսկ կրկնում եմ, դա պարզված ձեռք էր ճգնաժամը լուծելու ուղղությամբ, ինչը իրենք այս պայդրությամ դեռ չեն բռնել, հասկանում եք, դա արտոնյալ պայման չէ, դա ուղղակի ճգնաժամը համատեղ հաղթահարելու ուղղությամբ քայլ էր։ Արկադի Խաչատրյան